Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Առաջիկա մեկ ժամվա ընթացքում կամփոփենք լրատվական օրվա մի քանի կարևոր իրադարձությունները։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Միացյալ Նահանգների պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգող Ռիչարդ Նեֆյուին. Փաշինյանը կարևորել է կոռուպցիայի դեմ պայքարում և ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ուղղությամբ ամերիկյան վարչակազմի հետ սերտ համագործակցությունն ու դրա շարունակականությունը։ Փաշինյանը նշել է, որ հակակոռուպցիոն քաղաքականությունը և բարեփոխումների օրակարգի առաջմղումը Հայաստանի կառավարության առաջնահերթությունն է և գործադիրը հետևողականորեն շարժվում է հակակոռուպցիոն մեխանիզմների զարգացման և ինստիտուտների արդյունավետության բարձրացման ուղությամբ։ Ռիչարդ Նեֆյուն նշել է, որ Սպիտակ տան վարչակազմը շարունակելու է աջակցությունը Հայաստանի կառավարությանը ժողովրդավարության ամրապնդման, արդարադատության ոլորտում բարեփոխումների արդյունավետ իրականացման և կոռուպցիայի դեմ պայքարում։ Պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողի խոսքով Վաշինգտոնը բարձր է գնահատում վերոնշյալ ուղություններով Հայաստանի կառավարության իրականացրած քայլերը։ Ռիչարդ Նեֆյուն երեկ է ժամանել Հայաստան, այցելելու է նաև Վրաստան քննարկելու կոռուպցիայի դեմ պայքարի արկաջանքերն ու մարտահրավերները և բացահայտելու հետագա համագործակցության ոլորտները։ Հետաքրքիր է, որ ամերիկացի հակակոռուպցիոն բարձրաստիճան Պաշտոնյան չի այցելում Բաքու այն դեպքում, երբ ռեգիոնում կոռուպցիայի կենտրոնը անկասկած Ադրբեջանն է։ Բայց դա թերևս պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանի հետ հարաբերության, Ադրբեջանի ուղղությամբ քաղաքականության առումով Վաշինգտոնը շեշտադրում չի անում ժողովրդավարության օրենքի գերակայության կոռուպցիայի դեմ պայքարի վրա։ Հայաստանի և Վրաստանի պարագայում այլ է, և այդ հանգամանքը արտացոլվել է նաև այսպես ասած ժողովրդավարության վեհաժողովի շրջանակում, որ ամերիկյան վարչակազմը կազմակերպել է արդեն 2 անգամ, դրանց հրավիրելով միայն Հայաստանին ու Վրաստանին։ Այդ հանգամանքը սակայն բոլորովին չի նշանակում, որ նահանգների համար Երևանն ու Թբիլիսին ունեն առավել մեծ նշանակություն և արժևորում, քան Բաքուն։ Ավելին, հենց այն հանգամանքը, որ Բաքվի հետ հարաբերությունները նահանգները կառուցում է առանց ժողովրդավարական արժեքների ու բաղադրիչների շեշտադրման ծանրության, վկայում է, որ Ադրբեջանն ունի այնպիսի նշանակություն, որ Վաշինգտոնը ձեռնպահ է մնում ժողովրդավարության օրենքի գերակայության հարցերի առնչության պետական ճնշումներից և դրանց մասին հիշեցնում թերևս միայն արարողակարգային կամ ժանրի կանոնի տրամաբանությամբ։ Ներկայում Հայաստան և Վրաստան կատարվող այցերը թերևս ունեն ռևիզիայի նշանակություն, ընդ որում ոչ միայն երկու երկրների հետ նահանգների հարաբերության օրակարգերի իմաստով, այլ նաև ռեգիոնալ իրողությունների, այլ կերպ ասած, միջազգային օրակարգի։ Հայաստանում և Վրաստանում հակակոռուպցիոն օրակարգը Վաշինգտոնի համար այս պահին միջազգային քաղաքականության մի գործիք է, որքան էլ առերևույթ հեռու է այդպիսի ձևակերպվածությունից։ Հայաստանի համար կարևորն իհարկե կոռուպցիայի դեմ պայքարի գործնական առաջընթաց ապահովելն է, դրա համար օգտագործելով նաև արտաքին գործոնները։ Կոռուպցիան Հայաստանում ազգային անվտանգության հարց է հրճակել դեռևս Սերժ Սարգսյանը իր նախագահության շրջանում։ Անշուշտ հրճակումներն ու կոռուպցիայի դեմ պայքարը տարբեր բաներ են, սակայն կասկածից վեր է, որ Հայաստանում այսօր էլ բավականին շոշափելի են կոռուպցիոն ռիսկերը և դրանց տարբեր պաշտոնյաների ներիշխանական տարբեր շրջանակների առնչությունը։ Բանն այն է, որ Հայաստանում կառավարման համակարգն իր որակներով ոչ թե փոխվել է անցնող հնգամյակի ընթացքում, այլ պարզապես ենթարկվել բազմազան տրանսֆորմացիայի։ Մեծ հաշվով տրանսֆորմացիայի են ենթարկվել նաև կոռուպցիոն ռիսկերը, որովհետև Հայաստանում առ այսօր իրականացված չեն տնտեսական ու քաղաքական համակարգային ռեֆորմներ, որոնք ազդեցություն են թողնում արդեն օջախային մակարդակներում, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի հարցում։ Պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողն այսօր հանդիպել է Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանին, ներկայացրել է կոմիտեի գործունեության հիմնական ուղություններն ու առաջնահերթությունները, անդրադարձել կոռուպցիայի դեմ պայքարում արցանագրված արդյունքներին, նշելով, որ 2022 թվականի համեմատ 2023 թվականին կոմիտեի վարույթում քննված և մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկված գործերի թիվն աճել է 98.8%, իսկ դատի տրված
անձանց թիվը 96.5%-ով, ինչը պայմանավորված է կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության բարձրացմամբ և բացահայտումների աճով. Richard Nephew-ն ընդգծել է կոռուպցիայի դեմ պայքարում միջազգային համագործակցության կարևորությունը, հաշվի առնելով, որ կոռուպցիան ինքնին միջազգային մակարդակի համընդհանուր խնդիր է, որը լուծելու համար համատեղ կամք և ջանքեր են պահանջվում. Ամերիկացի պաշտոնյան երեք հանդիպել էր ներքին գործերի նախարարին, բարձր է գնահատել ընթացող բարեփոխումները, հենվելով նաև միջազգային կառույցների հարցումների արդյունքների վրա։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն էլ անդրադարձել է գլխավոր դատախազությունում 2020 թվականին ձևավորված ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության աշխատանքներին և գրանցված արդյունքներին։ Գլխավոր դատախազը պետք արտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողին տեղեկացրել է, որ ներկայում հակակոռուպցիոն դատարանում քննվում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ 94 հայցադիմում, որոնցով գլխավոր դատախազությունը պահանջում է հոգուտ Հայաստանի բռնագանձել շուրջ 1050 անշարժ և 210 շարժական գույք, շուրջ 280 իրավաբանական անձանցում մասնակցություն, ինչպես նաև ավելի քան 510 միլիարդ դրամ։ Ըստ գլխավոր դատախազի ունենք նաև հաջողության պատմություններ, հաստատված հաշտության համաձայնությունների տեսքով, որոնցով Հայաստանին է փոխանցվել 6 անշարժ և 1 շարժական գույք, ինչպես նաև շուրջ 80 միլիոն դրամ։ Հայաստանում կոռուպցիան արմատախիլ անելու հարցերը Միացյալ Նահանգների համար էական են մեկ այլ առումով ևս։ Տասնամյակներ շարունակ հայաստանյան կորումպացված իշխանավորները, պաշտոնյաները իրենց ունեցվածքի մի մասը տեղափոխել են արտերկիր, այդ թվում Միացյալ Նահանգներ։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանը դեռ 2022 թվականին Facebook-յան էջում գրել էր, թե Միացյալ Նահանգներում ահռելի հայկական կապիտալ է կուտակված։ Դերևս Տեր Պետրոսյանի կառավարման վերջին շրջանի պաշտոնյաններ, բայց առավելապես Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի նախագահության 20 տարիներին Հայաստանում բարձրաստիճան պաշտոնյաններ, վարչապետներ, փոխվարչապետներ, նախարարներ, փոխնախարարներ, պատգամավորներ, դիվանագետներ, դատավորներ, մարզպետներ, քաղաքապետներ, ոստիկաններ, ԱԱԿ-ներ, Պետեկամուտների կոմիտեի ղեկավար, տեղական մարմինների ղեկավարներ և աշխատակիցներ, դատախազներ, քննիչներ, Հայաստանի գրեթե բոլոր պետական գերատեսչությունները ներկայացնող նախկին պաշտոնյաներն ու նրանց զավակները բույն են դրել նահանգներում, առավելապես Սարաֆային Կալիֆոռնիայի շրջաններում։ Փողի մեծ մասն անշարժ գույքի մեջ է, շքեղ առանձնատներ, հյուրանոցներ, ռեստորաններ, առևտրային կենտրոններ, որոնց վարձակալությունից ստացվում են ահռելի եկամուտներ։ Ըստ Բաբաջանյանի ամերիկյան պատկան մարմինների խնդրանքով իր հետ հանդիպման ժամանակ պարզ է դարձել, որ օրինակ Գլենդելի ամենաբանուկ և ամենաթանկ ամերիկանա կոչվող կենտրոնում հայաստանցի նախկին պաշտոնյաները, այդ թվում Ռոբերտ Քոչարյանի ընտանիքը, մի քանի միլիոն դոլարի հասնող բնակարանների սեփականատերեր են, որոնց մեծ մասը տրված է վարձակալության։ Նախկին դատավորներից մեկը Լոս Անջելեսի ամենաթանկ Բևերլի Հիլս քաղաքում հսկայական բիզնես կենտրոն է կառուցում, իսկ Հարութ Փամբուկյանը միլիոնավոր դոլարների հասնող թանկարժեք ավտոմեքենաների պարկ ունի։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահը նշել էր, թե այդ ամենն ամերիկյան իշխանությունների համար դեռևս շատ նախնական ուսումնասիրության նյութ է։ Այս կապիտալը դիտարկվում է որպես կոռուպցիայի կազմակերպված հանցավորությունը խթանող փող։ Հայաստանի բանակի մեր երկրի պաշտպանունակության դիմադրողականությունն ապահովող կարողությունների ահռելի մասը տեղափոխվել է Միացյալ Նահանգներ։ Հիշեցնենք, Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը քրեական գործ է հարուցել Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի շքեղ առանձնատան գործով։ Այդ առանձնատունն այսօր էր դրվել է վաճառքի, իսկ գինը 63 միլիոն դոլարից նվազել է մինչև 39.7 միլիոն դոլար։ Թանկարժեք թաղամասի այդ տունը Խաչատրյանները կառուցել են 2017 թվականին, մինչև այդ քանդելով նույն տարածքում գտնվող և 1927 թվականին կառուցված առանձնատունը։ Նախկին բարձրաստիճան պաշտոնյայի որդիներին պատկանող ընդհանուր անշարժ գույքի մակերեսը 5224 քառակուսի մետր է, իսկ նոր առանձնատան տարածքը 3126 քառակուսի մետր։
Երկարկանի վիլան ունի 11 ննջասենյակ, 27 լոգասենյակ, զուգարան, ճաշասենյակ, ընտանեկան սենյակ, սպասավորների սենյակներ, տնային կինոթատրոն, գրադարան, մեդիա երաժշտական սենյակ, հանգստի սենյակ, գրասենյակ, գինու մառան, նկուղ, ավտոտնակ, լվացքատուն, բակում կա լողավազան. Տունը վաճարքի հանելուց շատ չանցած 2022-ի մայիսին Միացյալ Նահանգների Արտարադատության Նախարարությունը, որը ղեկավարում է այդ երկրի գլխավոր դատախազը, Խաչատրյանների գույքը բռնագանձելու հայց էր ներկայացրել Կալիֆոռնիայի կենտրոնական շրջանի դատարան, հայցը պաշտպանում են ամերիկացի դատախազները. Ամերիկյան կողմը գտնում է, որ Խաչատրյանները 2011-ին գույքը ձեռք են բերել անօրինական միջոցներով. Խոսքը գործարար Գագիկ Ծառուկյանի Մուլտիգրուպ կոնցերնի գլխավոր տնորեն Սեթրակ Արուստամյանի կողմից 2011 թվականին Խաչատրյաններին տրված 22 միլիոն 401 հազար դոլարի մասին է, որը հայ ու ամերիկացի իրավապահները համարում են կաշառք, իսկ Արուստամյանն ու Խաչատրյանները դա անվանում են փոխառություն. 2018 թվականի հեղափոխությունից հետո վարչապետն ու իր թիմը բազմիցս հայտարարել են, թե Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա։ Սա վկայում է, որ մեր քաղաքական դիրքորոշումը, որ մեր պայքարը կոռուպցիայի դեմ լինելու է ան կոմպրոմիս, շարունակում է այդպես մնալ։ Հայաստանում համակարգային կոռուպցիա, ես հաստատում եմ, որ չկա։ Ինչու? Որտեղ հենց համակարգային կոռուպցիա եթե լիներ, այդ բացահայտումները չեն լինի։ Որտեղ այդ համակարգային կոռուպցիան պիտի նշանակեր, որ ես դրանից փայ ունեմ։ Այն բոլոր մարդիկ, ովքեր բացահայտում են, եթե ընդ որում եկեք պայմանավորվենք, որևէ մեկի անմեղության կանխավարկածը չի կարելի խախտել։ Սա մենք խոսում ենք տեսական իրավիճակների մասին, որոնք դեռ դատարանում կքննվի, կհիմնավորվի, չնայած իմ համոզմունքն այն է, որ այսօր իրավական համակարգում պատասխանատվությունը այնքան մեծ է, որ որևէ մեկը իր վրա պատասխանատվություն չի վերցնի հորինված գործ ստեղծել, հարուցել եւ այլն եւ այլն։ Բացի այդ, բացի պատասխանատվությունը, ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք, այս շենքում լինելու ամենամեծ դերությունը դա է, որ երբեմն հնարավոր չի լինում կամ շատ դժվար է լինում կյանքին նայել դրսի հայացքից, այսինքն այս պատուհանից ներս եւ այս պատուհանից դուրս, բայց ես չգիտեմ, դուք ինչ տպավորություն ունեք, բայց ես ասել եմ մի քանի առիթով, այսօր Հայաստանի Հանրապետությունում որևէ մեկի դեմ գործ սարքել հնարավոր չի, ուղղակի հնարավոր չի, բազմաթիվ պատճառներով։ Այդ պատճառներից մեկը, բազմաթիվ պատճառներից մեկը նաև նա է, որ նախ մեր իշխանությունը իսկապես առաջնորդվում է արժեքներով, ինչքանով հաջող, ինչքանով անհաջող, այդ երկրորդ խնդիրն է։ Այս արտահայտության շուրջ կա բանավեճ, իրավիճակը անշուշտ համեմատելի չէ նախկին կառավարող համակարգի հետ, բայց արդյոք քանի տարի պետք է չափիչը լինի նախկին համակարգը, այլ ոչ թե սահմանենք նոր նշաձողեր և չափենք իրավիճակը դրանցով, որպեսզի ունենանք առաջընթացի ավելի ուժեղ խթաններ։ Առավել եւս, որ ավելի ու ավելի հաճախ են հայտ գալիս օրինակներ, որոնք առնվազն տալիս են մտահոգության և զգոնության տեղիք։ Ըստ ոլորտի մասնագետների, Հայաստանում չկա կոռուպցիայի դեմ համակարգային պայքար։ Կոռուպցիայի դեմ պայքարը չպետք է ունենալ լոկ, այսպես ասած, իրավական բաղադրիչ, երբ ամեն օրինակ կամ ահազանգ կհայտնվի իրավապահ համակարգի տիրույթում ու կարժանանա համապատասխան իրավական գնահատականի հետագա ընթացակարգով, ինչպես սահմանված է օրենքով։ Կոռուպցիայի դեմ համակարգային պայքարը պետք է ունենա նաև և հատկապես արժեքային բաղադրիչ, երբ պայմանական իմաստով, թղթերով ամեն ինչ կարգին կարող է լինել, բայց կարգին չլինել արժեքային դաշտում։ Այսպես ասած, առաքելության փիլիսոփայության առաջնորդվող վերնախավը պետք է սահմանի արժեքային, բարոյական, առավել բարձր նշաձողեր, քան նույնիսկ թղթայիններն են։ Եվ այս պահին զրուցելու եմ քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ես միանալու համար։
Միացյալ Նահանգների պետքարտուղարության կոռուպցիայի դեմ գլոբալ պայքարի համակարգողը 3 ժամանել է Հայաստան, այցելելու է նաև Վրաստան։ Հիմնականում քննարկելու է կոռուպցիայի դեմ պայքարի արկաջանքերն ու մարտահրավերները եւ բացահայտելու է հետագա համագործակցության կարելի ասել ոլորտները ուղությունները։ Հետաքրքիր է, որ ամերիկացի հակակոռուպցիոն բարձրաստիճան պաշտոնյան չի այցելում Բաքու այն դեպքում, երբ պարզիցել պարզ է, որ ռեգիոնում կոռուպցիայի կենտրոնը անկասկած հենց Ադրբեջանն է։ Ինչու, հասկանանք, որն է պատճառը, համեցեք։ Կարծում եմ, պատճառը դուք նշեցիք արդեն, առաջին իհարկե Հայաստանը, Վրաստանը իրենց հենց արժեքներում եւ իրենց քաղաքականության մեջ նաեւ ընտրել են արևմտյան բարեփոխումների ճանապարհով սարգանալու այդ գործընթացը, բացի եթե մենք նայենք ինչ որ աշխարհաքաղաքական գործընթացների, հա, որ մենք տեսնում ենք, որ ԱՄՆ-ի եւ Ադրբեջանի հարաբերությունների մեջ որոշակի լարվածություն կա, բայց բացի դրանից նաեւ այդ արժեքները Ադրբեջանում տիրող էլիտան, հա, վարչակարգը եւ նախագահը չեն ընդունում, դրանք չեն փորձում ինչ-որ բարեփոխումներ իրականացնել։ Ընդհակառակն մենք տեսնում ենք, որ վերջին օրերին, շաբաթներին ռեպրեսիաները անդիմության նկատմամբ ավել են ուժեղանում, այսինքն նաեւ Իլհամ Ալիևի իշխանությունը կարծես այլևս այն մտավախությունները, որոնք այն նախկինում ինքը միշտ այդ մտավախություններ Արցախի թեմայի հետ կապված, իսկ ինքը հիմա տրիումֆատորի, հա, այսպես ասած, հաղթանակած առաջնորդի դերն է շահագործում եւ դրանով ինչ որ բոնուսներ հա քաղաքական աշխատանքի շահը գրված չէ, ինչ որ բարեփոխումների մեջ ադրբեջանական էլիտան դրանց մեջ շահը գրված չէ եւ կարծում եմ նույնիսկ Ադրբեջանի, եթե ԱՄՆ-ի իշխանությունների եւ տարբեր վարչությունների կողմից հետաքրքրություն լիներ Ադրբեջանում ինչ որ հակակոռուպցիոն պայքար սկսելու կամ աջակցելու Ադրբեջանում, դրանք ոչ մի ձևով չեն աջակցի, այսինքն դա անիմաստ ինչ որ գործընթաց կլիներ, բայց նման քայլերը մենք տեսնում ենք ընդհանրապես այս վերջին 2020 թվականի պատերազմից հետո նաև հայ-վրացական հարաբերությունների կարծես բոլոր քաղաքական այն լարվածությունները, որոնք այն նաև Վրաստանը դարձում էր Հայաստանը որպես մի երկիր, որը խախտել է ֆորմալ առումով հարևան երկրի տարածքային ամբողջականությունը, հա, Արցախի հարցում, քանի որ ինքն ուներ ներքին խնդիրները Աբխազիայի եւ Հարավային Օսիայի հետ կապված, ինքը Հայաստանը որոշ առումով նույնականացնում է Ռուսաստանի հետ որպես ագրեսոր երկիր, նաեւ մենք ունենք պատմական որոշակի լարվածություն հայ-ռուսական հարաբերություններում, բայց վերջին 3 տարիներում, երբ որ Ադրբեջանը ավելի ագրեսիվ դարձավ եւ լուծելով Արցախի հարցը փաստորեն չկանգնեց իր այդ ագրեսիվ քաղաքականությունը, կարծում եմ Վրաստանի էլիտան, վրացական էլիտան եւ բնակչության մասը իհարկե ավելի դանդաղ, որովհետեւ դա որոշ ժամանակ է պահանջում, ավելի հստակ են դիտակցում, որ տարածաշրջանում Հայաստանը գրեթե պատմական դաշնակից է, հա, ինքը զուտ Հայաստանի գոյությունը արդեն Վրաստանի նույնպես գոյության եւ կայունության կարևոր գործոններից մեկն է եւ հայ-վրացական հարաբերությունները սա ինչ որ պատմական փուլ է, որտեղ իմ կարծիքով մենք անցնելու ենք ինչ որ հաջորդ քայլերի, հա, եթե մեր տարածաշրջանում ինչ որ փոթորկային զարգացումներ չլինեն, եւ նաեւ Ամերիկան փորձում է ինչ որ ձեւ այսպես մանր քայլերի քաղաքականությամբ նաեւ կոնսոլիդացնել այս տարածաշրջանում իր պոտենցիալ դաշնակից երկրներին, հա, դաշնակից տարբեր իմաստներով, որովհետեւ մենք հասկանում ենք, որ Հայաստանի պարագայում կային բազմաթիվ պարտություններ այս հարցում։ Ինձ կարծիքով այսքան։ Այսինքն մի բան հստակ է Միացյալ Նահանգների համար, Երևանն ու Թբիլիսին ունեն առավել մեծ նշանակություն եւ արժեվորում, քան Բաքուն։ Դուք ժողովրդավարությունը եւ մի շարք այլ արժեքներ մատնանշեցիք, նաեւ ես իմ խոսքում, եւ Հայաստանում եւ Վրաստանում հակակոռուպցիոն օրակարգ Վաշինգտոնի համար արդյոք կարելի ասել միջազգային քաղաքականության գործիք է։ Դե Ամերիկայի ընդհանրապես քաղաքականության սառը պատերազմի տարիների ներտա ձևավորվել, որ ժողովրդավարությունը եւ ժողովրդավարության հետ կապված այլ արժեքները, դրանք, այսպես ասած, արևմտյան աշխարհի եւ արևմտյան աշխարհի առաջնորդի Ամերիկայի բրենդներից էին եւ դրանց տարածումը
սատարումը, աջակցումը, նաև այդ քաղաքականության ամերիկյան դրսևորումներից մեկն էր։ Դա շատ կարևոր իրականում գործոն է ու բարդ գործոն է, բացի բարեփոխումներից ֆորմալ առումով, դուք նշեցիք արժեքների և սերնդափոխություն, այսինքն պաշտոնյաների դաստիարակության խնդիրը, եւ այլն եւ այլն, բայց իհարկե եթե միայն դրանով բավարարվի, դա պատշաճ ոչ պատշաճ է, այսինքն բավարար չէ, այստեղ ավելի լուրջ միջամտություն է պետք արևմտյան աշխարհի կողմից։ Մենք այդ ճգնաժամը տեսնում ենք հատկապես ԱՄՆ-ի քաղաքականության մեջ, կապված Ուկրաինայի հետ, կարծես Ամերիկայի ընտրությունները նույնպես բավականին անորոշ են եւ տագնապալի են այս հարցերում, ոչ թե ու կհաղթի եւ ինչպես կփոխի այդ քաղաքականությունը, որովհետեւ ամերիկյան քաղաքականության մեջ այդ իզոլյացիոնիստական, այսինքն մեկուսացման, հա, այդ քաղաքականության միտումները կարծես ավելի են ուժեղանում, բայց եթե Ամերիկան ցանկանում է պահպանել իր դերը որպես միջազգային հարաբերությունների վճռավոր խաղացողի եւ երկրի, ինքը պետք է ավելի ակտիվ ներգրավի ոչ միայն այս հարցերում կոռուպցիայի դեմ պայքարի, այլ նաեւ անվտանգային հարցերում ավելի լուրջ ներդրում պետք է ակնկալել, հա, ու իմ կարծիքով հիմա այդ քայլերը բավարար չեն, այսինքն շատ դանդաղ են քայլում որոշակի ուղղությամբ, այդ միտումը մենք տեսնում ենք, որ գնալով հայ-ամերիկյան հարաբերությունները փոփոխում, դրանց բնույթը փոփոխվում է եւ նաեւ տարածաշրջանում որոշ միտումներ ենք մենք դիտում, բայց դրանք շատ դանդաղ են փոխվում, իսկ այն մարտահրավերները, որոնք կան, նրանք ավելի արագ են զարգանում եւ մենք տեսնում ենք թե Ռուսաստանի կողմից, թե վերջերս այսօր նաեւ Իրանն էր ռմբակոծ էր ինչ-որ Ամերիկայի դեսպանատան շրջակայքում օբյեկտներ հայ-իրաքի տարածքում եւ որոշակի անկայունության այդ օջախները գնալով աճում են, սա շատ վտանգավոր է եւ դրան ավելի կտրուկ իմ կարծիքով լուծումներ են հարկավոր, որոնց արևմտյան էլիտաները դեռ պատրաստ չեն կամ շատ դանդաղ են այդ լուծումները գտնում։ Այս առումով իհարկե նաեւ Հայաստանը պետք է այդ ինչ-որ լուծումներ իր կողմից առաջարկի, համագործակցության մոդելներ գտնի եւ միշտ ինչ-որ սենց ագրեսիվ քաղաքականություն վարի այդ առումով, որովհետեւ մենք շահագրգռված ենք, ավելի շատ ենք դրանով շահագրգռված եւ ոչ միայն մենք, այլ այդ խորհրդային գրեթե բոլոր երկրներ, հա, այդ խորհրդային տարածաշրջանի, արևելյան Եվրոպայի եւ այլն, այսինքն սա շատ կարեւոր հիմա գործընթաց է եւ այստեղ նաեւ մենք պետք է չնայենք, որ ինչ որ գործընթացներ ավելի խոշոր խաղացողների կան եւ մենք ինչ որ դեր չունենք, հա, դրանց մեջ ինչ որ ակտիվ պետք է մեր շահերը նաեւ տարբեր լծակներով եւ տարբեր խողովակներով փորձել հասցնել այդ թե ԵՄԱ Եվրոպական միության մեր համագործակցող երկրներին, հատկապես Ֆրանսիային, թե ԱՄՆ-ին։ Ես խոսքում իմ նշեցի, որ Միացյալ Նահանգներում է գտնվում նաև այն մեծ հսկայական կապիտալը, որոնք նախորդ տարիների ընթացքում կուտակել են նախկին իշխանության մի շարք ներկայացուցիչներ, նախարարներ, վարչապետեր, փոխվարչապետեր, դատախազներ եւ այլն։ Հայաստանում կոռուպցիան արմատախիլ անելու հարցերը Միացյալ Նահանգների համար էական են նաեւ ինչ որտեղ հենց այս առումով։ Իմ կարծիքով ընդհանրապես աշխարհում շատ լուրջ ճգնաժամ կա արևմտյան արժեքների եւ արևմտյան այդ մոդելի հապետականության հետ կապված, եւ այդ ռեակցիան, որ կա երրորդ աշխարհում, գնալով ուժեղանում է, մենք գիտենք, որ ռուսական շատ ուժեղ քարոշչությունը կա այդ մոդելի դեմ, որ դա էֆեկտիվ չէ եւ իրենք ավանդույթների մասին են խոսում եւ այլն, եւ այլն փորձում են շահարկել այն բաները, որոնք ավելի հարազատ են, հա, մարդկանց ավելի լավ ծանոթ են, եւ Ամերիկան իհարկե լուրջ մարտահրավերներ ունի ապացուցելու, որ դրանք իսկապես կարևոր են եւ որ այդ մոդելը աշխատող է։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո մի քանի օրինակներ կային, որտեղ նա վառ ապացուցել էր, եւ այդ օրինակները հետո գտնվում օրինակում էին մյուսները, դա Ճապոնիայի օրինակներ, Հարավային Կորեայի օրինակներ, ոչ եվրոպական երկրներում, ու նաեւ իհարկե արևմտյան Գերմանիայի օրինակներ, մենք գիտենք, որ 1990 թվականին, երբ որ փլվեց Բեռլինի պատը, արևմտյան եւ արևելյան Գերմանիայի տնտեսական եւ բազմաթիվ այլ ցուցանիշներով նրանք հսկայական տարբերություն ունեցող երկրներ էին,
Եվ իհարկե հիմա այս բանը չկա, այս բանը արդեն մարդիկ այդ օրինակների քանակ ավելի քիչ է եւ ռեակցիան գնալով ուժեղանում է։ Մենք գիտենք Եվրոպայի Հունգարիա, այդա շատ ուժեղ մեր տարածաշրջանում իհարկե Ռուսաստանն է, նաեւ իսլամական աշխարհում տարբեր շարժումներ կան, հակաամերիկյան, Չինաստանի օրինակը կա, որտեղ կարծես ինչ որ ոչ ժողովրդավարական մոդել է, որը կարող է էֆեկտիվ լինել, բայց իրականում իհարկե իմ կարծիքով դա տուպիկային մոդելներ են, այդ բոլոր մոդելները, եւ իհարկե Ամերիկան ավելի լուրջ պետք է ջանքեր գործադրի, որ այդ ռեակցիան չհաղթի, հակառակ դեպքում դուժելու է համաշխարհային տնտեսությունը եւ բոլորն են դուժելու, հա։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Մեր հեռուստատողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի հետ։